որ մարդկանց որդին, ով մարդկանց որդի, միջև երբ պիտի փառքը ամոթ դառնա, եւ ունայն բան պիտի սիրեք, եւ ստուդություն պիտի խնդրեք, բայց ճաշակեցեք, որ Տերը ընտրել է Սուրբին, Տերը լսում է, երբ որ կանչում է նրան, դողացեք եւ մի մեղանչեք, խոսեցեք ձեր սրտերի հետ ձեր ախորիներումը եւ լուր կացեք, արդարության զոհերը ծայեցեք եւ Տիրոջը ուսացեք, շատերն ասում են, բարին ով ցույց կտա մեզ, բարձրացրում ես վրա քո երեսի լույսը, Տեր, դու ուրախություն տվիր սրտին, նրանց ցորենի եւ գինի իշականալու ժամանակից ավելի, ես խաղաղությունով կպահկեմ, կքնեմ, որովհետեւ դու ես միայն ով Տեր, ինձ ապահովության բնակեցնողը, ամեն, Տերը լսում է իր ասուրբերին եւ լսում է ամեն մեկի աղոթքը, ամեն ժամանակ բարձրացնենք մեր աղոթքն առ Աստված, երբեք որ մեծ ու բարի աղոթք
Երկրի ծուղակին այն հացը, որ այսօր մենք պետք է վայելենք Տեր Աստված, քո հետ միասին։ Եվ այդ ընթրիքը, որ դու պատրաստել ես եւ հրավիրել ես Տեր, ես հավատում եմ Տեր, շատեր այսօր կլինեն ագեցած, շատեր այսօր կլինեն փրկված, շատեր այսօր կլինեն ազատագրված, շատերը կլինեն բժշկված, որտեղ դու հրաշագործված ես Տեր, եւ դու չես դադարել Տեր հրաշքներ գործելուց, որտեղ դու նույնն ես երեք այսօր եւ հավիտյան, եւ ոչ փառքը Տեր Աստված պատկանում է քեզ, երկինք երկիր ստեղծող Արարիչ Հայր, շնորհակալ ենք այս մեծ բախտի համար, որ դու արժանացրել ես այս օրերի մեջ Տեր Աստված լինելու քո հետ, որտեղ մենք չենք վախենա, որտեղ մենք գիտենք, որ ունենք մեզ բարի հորին, որ մեզ առաջնորդում է, դեպի այն արոտները, որտեղ Տեր Աստված մեզ համար պատրաստված է, այն առատ արոտները, որի մեջ մենք կգտնենք խաղաղություն Տեր Աստված եւ մեր փրկությունը Հիսուս։ Շնորհակալ ենք քեզ Տեր։ Հալելույա։ Ես հավատում եմ Տեր, հավատում եմ, որ այսօր ամեն ման կվերցնի հրաշք, որ ամեն մեկը Տեր կվերցնի հրաշք, որտեղ դու այսօր եկել ես Տեր, որ հրաշքներ ամենս մեր կյանքերում, ամենու այն ինչ որ անհնար աշխարհի մեջ Տեր, որտեղ դու ասել ես քեզ հավատացողին, ամենահնարավոր Տեր, եւ քո ժողովուրդը կտեսնի դա Տեր։ Ես հավատում եմ ովքեր այսօր դիտում են, նրանք կտեսնեն քո հրաշքները, նրանք կտեսնեն Տեր, այն ամեն ինչ որ քո Սուրբ Հոգին այսօր ալելույա մեր կյանքերում, շնորհակալ ենք քեզանից այդ, հալելույա, շնորհակալ ենք, թող փառավորվի քո անունը այսօր եւ հավիտյան, հալելույա, ամեն։ Եղեք օրհնված սիրելիներս, եղեք օրհնված, փառք Տիրոջը ձեզ համար, հալելույա, մենք այսօր փառավորել ենք մեր Տիրոջ անունը, մենք այսօր եկել ենք նրա ամենամոտ հոգով եւ ամբողջ սրտով, մենք մեր ձայնը մենք բարձրացնելու ենք նրա, որը նա արժանի է, հալելույա, եւ որտեղ որ դու ես հիմա կանգնած, բարձրացրա քո ձայնը եւ ասա, փառք քեզ Հիսուս, փառք քեզ, հալելույա, հալելույա, փառք Հիսուսին, Տերը օրհնի ձեզ, զորացնի ձեզ, ավելացնի, հալելույա, ես ողջունում եմ ձեզ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորավոր անունով եւ հավատում եմ, որ այսօր դու կլինես օրհնված, եթե դու այսօր բացել ես քո սիրտի մասի Տեր չի ուշանա, նա կգա եւ ընտրի քանի քո է, որտեղ մենք այսօր եկել ենք Տիրոջը փառավորելու, նրանից վերցնելու եւ օրհնվելու, հալելույա, որտեղ ես հավատում եմ այն ամենին ինչ որ գրված Աստծո խոսքի մեջ, այն ամեն խոսքերը որ Տերը խոստումները տվել է, մենք ժառանգորդներն ենք Տիրոջ խոստումների։ Եվ այսօր ողնա սիրելիս, որպես դու ավելի զորանաս, որ դու այսօր ավելի լցվես Տիրոջ հոգով եւ համարձակություն ունենաս առ Աստված, հալելույա, որտեղ այդ համարձակությունն ա թույլ տանի, որ այսօր խոսես, որ այսօր հնկակես, հավատաս եւ լցվես Աստծո Տիրոջ Սուրբ Հոգով, հալելույա։ Եվ դրա համար սիրելիներս այսօր օրնա, որպեսզի Տերը փառավորվի քո մեջ, հալելույա, եւ դու տեսնես այն հրաշքները, որ Տերը գործել է այսօր քո կյանքում, հալելույա։ Եթե դու հավատում ես, որ Աստված նույնն է երեք այսօր եւ հավիտյան, եթե դու հավատում ես, որ նա չի դադարել օրհնելուց, չի դադարել բժշկելուց ու ազատագրելուց, այսօր օրնա որ դու քո հավատքը ցուցաբերես եւ այն ամեն ինչ որ այսօր քեզ պետք է ստանաս Աստծոց, հալելույա։ Գիտեք սիրելիներս, այսօր այնքան հետաքրքիր է, որ Տերը ներկա իմ սրտի մեջ, որտեղ ես տեսնում եմ Տիրոջ ձեռքը մեր կյանքերում, ես տեսնում եմ, որ ամեն մեր քայլում
դատարել գործելուց եւ մենք փառք ենք տալիս նրան, որ տեսնում ենք նրա կենդանի շունչը մեր կյանքերի մեջ։ Մենք տեսնում ենք Սուրբ Հոգու շարժը, մենք տեսնում ենք թե ինչպես Տերը գործում այսօր իր եկեղեցու միջոցով, իր ծառաների միջոցով։ Ես փառք եմ տալիս եկեղեցու համար, փառք եմ տալի Աստծուն, որ ունենք այսպիսի հիանալի եկեղեցի, որի մեջ այսօր Աստված նակել է մեզ։ Եվ դու էլ այսօր կարող ես ասել Տիրոջը, շնորհակալ եմ Տեր, այս պատվի համար, որ դու արժանացրեցիր ինձ լինելու քո մարմնի մեջ, լինելու եւ ինչ որ գործ անելու քո համար, հալելույա, որտեղ շատ կարևոր է, որ դու իմանաս, որ մարմնի գլուխը Հիսուսն է եւ նա է Տերը Տերերի, հալելույա, եւ ամեն ինչ որ ամես Տիրոջ անվան համար արա, հալելույա, որ Աստված փառավորվեց եւ նա կտա քո բացքը, փառք Հիսուսին, հալելույա։ Եվ այսօր ես ուզում եմ միտեղ կիսվել ձեզ հետ, հալելույա, միջև այն խոսքը, որ ես այսօր պետքականոց եմ դրա ինքի վրա, հալելույա, արեք կարդանք Հովհաննես 14-րդ գլխի առաջին խոսքից, հալելույա, ձեր սրտերը թող չխռովեն, հալելույա։ Հիսուսը ասեց, թող ձեր սրտերը չխռովեն, հալելույա, փառք Հիսուսին։ Եթե կա մարդ, ում սիրտը այսօր խռովված է, եթե կա մարդ, ում սիրտը դեռ բաց չի Աստծո համար, ես ողջունում եմ քեզ, բացի Տիրոջ համար քո սիրտը եւ այդ խռովությունը կգնա քո միջից։ Հալելույա։ Ձեր սրտերը թող չխռովեն, Աստծուն հավատացեք եւ ինձ հավատացեք։ Հալելույա, փառք Հիսուսին։ Աստծուն հավատացեք եւ ինձ հավատացեք։ Այսօր շատ կարևոր է, որ մենք ազատ, մաքուր, գիտես հավատքով գանք առ Աստված, ու ասենք Տեր Աստված, դու ասել ես Հիսուս ջան, որ մենք հավատանք Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն։ Մենք մեր հավատքը այսօր ուզում ենք, որ բարձրանա եւ այն ավելի Տեր Աստված մոտենանք եւ ասենք, քեզ հավատում ենք Հիսուս, հավատում ենք, որ դու խաչվել ես մեզ համար, մենք հավատում ենք, որ դու գին ես վճարել մեզ համար, որ մենք տեղ Տեր Աստված դու չարչարվեցիր, որպեսզի այսօր ես կյանք ունենամ ու էլ ավելի ունենամ, հալելույա։ Դրա համար սիրելիս, այսօր ոչ մի բան չթողես, ոչ ոքի չթողես, որ քեզ խռովեցնեն, որովհետև մեր Տեր Աստված, մեր Տեր Հիսուս Քրիստոս չի ուզում, որ մեր սրտերը խռովության մեջ մնան։ Նա ուզում է, որ մենք այսօր ազատ լինենք, եւ ես հավատում եմ սիրելիս, եթե շատ տարիների ժամանակ շատ օրեր դու եղել ես խռովված, եւ քեզ խռովեցրել են, եւ դու գիտես այսօր ունես կյանքը ազատվելու այդ ամենից, ես քեզ ասում եմ, Տերը պատրաստ այսօր օգնելու քեզ։ Նա պատրաստ է քեզ հանելու այն տեղից, որտեղ որ քեզ ներմուծություն է տալիս, հալելույա, որտեղ Աստված պատրաստ է քեզ լայնարձակ տեղ հանելու։ Նա պատրաստ է քեզ հանելու այնտեղ, որտեղ որ խաղաղություն, ուրախություն ու երջանկություն է։ Փառք Հիսուսին, որտեղ Տիրոջ հետ լինելով մենք կարող ենք ասել բոլոր դժվարությունները, Տիրոջ հետ լինելով կարող ենք ասել բոլոր փորձությունները, Տիրոջ հետ միասին մենք կարող ենք հաղթահարել այս չար եւ դժվար օրերը։ Հիսուսի անունով այսօր օրնա սիրելիս, որ դու վերցնես Տիրոջ խոսքը եւ պայքարես քո կյանքի համար, հավատաս նրան, հավատաս այն բոլոր խոստումներին, որ Աստված ունի այսօր քեզ տալու, հալելույա։ Եվ ես ուզում եմ կարդալ մի պատմություն, դա Հովհաննես 5-րդ գլխում է, փառք Հիսուսին։ Գիտես սիրելիս, ինչ ես մտածում, եթե Տերը նույնն է, եկեք այսօր եւ հավիտյան, ապա նա նույն ձևի գործում է եւ նա նույն ձևի այսօր շարժվում է, հալելույա։ Եվ այսօր Սուրբ Հոգին այստեղ է, եւ մենք տեսնում ենք մեր ծառայության մեջ, թե ինչպես է Սուրբ Հոգին շարժվում, եւ շատ մարդկանց սրտերը կլնում, եւ նա տեսնում այն հզոր բաները, որոնք մարդկանց կյանքերի մեջ պետք է կատարվեն։ Եվ այսօր ես քեզ Աստծոց խոսք ունեմ ասելու, այսօր Տերը չի ուշացել։ Չմտածես, որ ոչ ոք չկա քո կողքը, որ քեզ օգնի, որտեղ Հիսուս այսօր պատրաստ է քեզ օգնելու։ Նա պատրաստ է ամեն հարցում օգնական լինելու քեզ, որպեսզի ամեն դժվարությունից հանեն քեզ, հալելույա։ Եվ այսօր Տերը երբ որ դրեց այս խոսքին իմ սրտի մեջ, ես հասկացա մի բան, եթե քո կյանքում կա բաներ, որոնք որ դեռ չեն կատարված, եթե քո կյանքում կան, գիտես ասատագրման կարիք, եթե քո կյանքում կա բժշկության կարիք, օրհնության կարիք, ապա այսօր օրն է սիրելիս, որ դու հավատաս, որ Հիսուսը քայլ առ քայլ մոտեցել է քեզ եւ նա այսօր գործ ունի անելու քո հետ, հալելույա։ Գիտես Աստված մեծ շնորհ կատարել մեզ, որպեսզի մենք հավատքով լինենք փրկված, որպեսզի մենք մեր հավատքը դնենք, որտեղ դա հենց մեր գործն է հավատալ Աստծուն։
որտեղ հենց Հիսուսին կասեց դու գործ ունեք անելու, որտեղ ձեր գործը հավատալն է, հալելույա։ Եվ այսօր ես հավատում եմ, որ քո կյանքի մեջ կլինեն մեծ փոփոխություններ, որ դու կունենաս այն կյանքը եւ այն ամենին, որ Աստված խոստացել է, հալելույա։ Փառք Հիսուսին, թող ոչ ոք չնեղի քեզ եւ քո սիրտը թող չխորովի, հալելույա։ Եվ ուրախ, եւ կանգնած, եւ փառքը դու Աստծուն, հալելույա։ Որտեղ այսօր Սատանան ամեն բան անում է, որպեսզի Աստծո խոսքը մեր կյանքի մեջ փոխի չտա։ Նա ամեն բան անում է, որպեսզի գողանա։ Եվ մենք տեսնում ենք այս սերնացանի առակը, երբ որ Հիսուսը պատմում է, թե ինչպես է սերն ընկնում այնտեղ, որտեղ որ նա չէր կարող արմատ գցել, որտեղ որ ինչ-որ բան խանգարում էր այդ սերնին։ Եվ ես այսօր խնդրում եմ քեզ, երբ որ Աստծո խոսքը դու կլսես, մի թույլ տուր, որ այն աշխարհի հոգսերը գան եւ ես խեղդեմ այդ խոսքին։ Մի թույլ տուր, որ այդ խոսքը քեզանից անցնի եւ քարերի մեջ լինի, խռված սրտի մեջ։ Ես այնտեղ որտեղ որ պատուղ չի լինելու։ Այն քո սիրտը դասով պատրաստի, դարձա քո սիրտը այն պարապ հողը, որտեղ որ Աստծո խոսքը կընկնի եւ պատուղ կտա 30-60 արարապատի։ Այսօր օրն է սիրելիս, վերցրա Աստծո խոսքը, պատրաստի քո սիրտը, որտեղ եթե դու այսօր լսելով չլսես, եթե դու լսես ու չլսես, տեսնես ու չտեսնես, քո կյանքում ոչինչ չի փոխվի, բայց այսօր Տերը հնարավորություն ա տվել, եւ ես օրհնում եմ քո ականջներն ու աչքերը, որպեսզի դու լսելով լսես, որտեղ խոսքն ասում է այսօր ամորը, եւ չխստացնեք ձեր սրտերը, չխստացնեք, չխռովի ձեր սրտերը, հալելույա։ Աստծուն հավատացեք եւ ինձ հավատացեք, որպեսզի կարողանաք անցնել այս ճանապարհը աշխարհի մեջ, հալելույա։ Եվ մենք տեսնում ենք օրերը չարեն, եւ մենք կարող ենք այդ ժամերը վերցնել Տիրոջ համար։ Մենք կարող ենք ժամանակը ծախու առնել, հալելույա, փառք Հիսուսին։ Մենք ունենք հնարավորություն ասել ծախու առնելու մեր ժամանակը, փառք Հիսուսին, Աստծո համար, որպեսզի մենք լինենք օրհնված։ Դրա համար սիրելիս այն խոսքը, որ Տերը ունի քո համար, պատրաստի խոսքը, համար այն տեղը, այն պարապ հողը, որպեսզի Տիրոջ խոսքը ընկնի եւ պատուղ տա, հալելույա, փառք Հիսուսին։ Այսօր Տերն այստեղ է, Տերը մեր հետ եղել է կա ու կլինի։ Ես ձեզ ասում եմ Տեր այստեղ է, նա եղել է կա ու կլինի հավիտյան, որտեղ Սուրբ Հոգին այսօր շարժում է այստեղ, Սուրբ Հոգին շարժում է մեր կյանքերը, Սուրբ Հոգին տալիս է իմաստություն մեզ, եւ մենք իմաստուն ձևով կառուցել ենք մեր տունը ժայռի վրա, հալելույա, որ Տիրոջից, գիտես, այն փառքը, որ Տիրոջի մոտ մենք կարողանանք վերցնենք, հալելույա։ Ու ես ձեզ ասեմ սիրելիներս, Աստված ամեն բան արել է մարդու փրկության համար։ Աստված ամեն բան այսօր անում է, որպեսզի ես ու դու լինենք փրկված։ Աստված ամեն բան անելու է ապագայում, որպեսզի շատ մարդիկ լինեն փրկված։ Դա մեր ծրագիրն է, հալելույա։ Եվ հենց այնպես չի, որ մենք այսօր հավաքվել ենք այստեղ, եւ դու քո տանը նստած այսօր դիտում ես այս եթերը, հալելույա։ Եվ ես խնդրում եմ քեզ, ուշադիր եղի, որտեղ քո ուշադրությունը պետք է Տիրոջ վրա լինի, քո ուշադրությունը թող ոչինչ չշեղի։ Եթե շեղված է քո ուշադրությունը, դու չես կարող հասկանալ Տիրոջ խոսքի նշանակությունը քո կյանքի համար։ Եվ այսօր օրն է, հալելույա։ Դուք ինչ եք մտածում, միթե Տերը չի շրջում, հալելույա, չէ որ Տերը շրջում է, չէ որ Տերը ման է գալի։ Եվ մենք տեսնում ենք, որ Աստված ուղարկում է իր հրեշտակներին, որպեսզի նրանք շրջեն երկրի վրա։ Եվ մենք տեսնում ենք Հոբի օրինակը, մենք տեսնում ենք, որ Սատանան իր հաց տվեց Աստված եւ ասեց, որտեղից ես գալի, նա ասեց աշխարհի միջից մանգալուց, որտեղ Աստծո աչքերը մեր վրա են, Աստծո աչքերը երկրի վրա են, իր ստեղծագործության վրա, եւ պատկերացրեք, երբ որ տեսնում է Աստված այն խոնարհությունը, որ մենք ունենք նրա համար, ինչքան է փառավորում Աստված, ինչքան է ուրախություն գալիս նրան, որտեղ ես գիտեմ ամեն մի փրկվածի համար երկնքում մեծ ուրախություն է։ Փառք Հիսուսին։ Գիտեք, բայց երբ որ մենք սկսում ենք ոչ ճիշտ վարվել Աստծո խոսքի հետ, Աստծո Սուրբ Հոգու այդ ժամանակ սիրելիներս գալիս Աստծո բարկությունը, եւ մենք ինչ ենք անում, տրտմեցնում ենք Աստծո Սուրբ Հոգուն, որով կընտրել ենք փրկության համար։ Եվ ինչ ես մտածում, եթե դու մեկին ամեն ժամանակ տրտմեցնես, արդյոք նա քո հետ կշփվի։ Եթե դու ամեն անգամ մեկին նեղացնես, արդյոք նա ժամանակը տրամադրի քեզ։ Այսօր օրնա սիրելիս, որպեսզի մենք երբեք դու կարող ես հիմա ասել, Հիսուս, Սուրբ Հոգի, ես երբեք չեմ տրտմեցնելու քեզ, հալելույա։ Ես երբեք
ոչ մի քայլերով չեն տնտեսնելու ես, այլ ես լինելու եմ անանոթը, որը միշտ ուրախացնելու է քո սիրտը, հալելույա։ Փառք Հիսուսին, եւ երբ որ Տիրոջ սիրտը ուրախանա, ամեն բան կփոխվի, հալելույա, դեպի բարին հաջելին ու կապրագանը, որտեղ Տիրոջ կամքն է, որպես մենք այսօր մեր հավատքը դնենք գործողության մեջ եւ տեսնենք Տիրոջ հրաշքները, բայց ես քեզ խնդրում եմ, ոչ թե հրաշք ընդունի, այլ ընդունի հրաշք անողին, հալելույա, հրաշք անողին այսօր ընդունի քո սրտի մեջ, մոտեցի նրան, ով որ կարող է հրաշքները անել, հալելույա։ Շատ ժամանակ մարդիկ ուզում են բժշկվել, բայց չեն մոտենում բժշկողին։ Շատ մարդիկ ուզում են ազատագրվել, բայց չեն ուզում մոտենալ ազատագրողին։ Այսօր ազատագրողը, բժշկողը, բարձրացնողը, կյանք տվողը այստեղ է, հալելույա, եւ նա եկել է, եւ իր սուրբ ձեռքը մեկնել է, որպեսզի քեզ անի ամեն դժվարությունից, հալելույա։ Փառք Հիսուսին, փառք Հիսուսին, ես ասում եմ փառք Հիսուսին, եւ դու կարող ես կրկնել եւ ասել իմ հետևից փառք Հիսուսին, որովհետեւ նա նույնն է երեք այսօր եւ հավիտյան։ Փառք Աստծո, հալելույա։ Եվ ես հավատում եմ շատ շուտով սատանա ամեն իր ծրագրերի մեջ կլինի պարտված։ Նրա բոլոր ծրագրերը քանդվեն, որովհետեւ նա չի կարող փակի եկեղեցիները, նա չի կարող փակի Աստծո ժողովրդի բերանը, նա չի կարող փակի Աստծո խոսքի տարածմանը։ Ոչ մի բան նա չի կարող, որովհետեւ մեր Տեր Հիսուս Քրիստոսը հաղթել է, հալելույա։ Եվ այսօր այդ հաղթական հոգին է մեր մեջ, ոչ թե երկչոտության ու վախի հոգին, այլ հաղթանակի հոգին, որը տրված է հարձակելու Տիրոջ գործերը, հալելույա։ Եվ մենք անելու ենք Տիրոջ գործերը մինչև վերջ, հալելույա։ Եվ սատանան լինելու է պարտված։ Գիտեք սիրելիներս, երբ որ քրիստոնյաների մեծ հալածանք եկավ Ներոնի ժամանակ, եւ քրիստոնյաները իրանք մեծ հալածանքի մեջով էին անցնում, եւ Ներոնը ավելի շատ էր գազազում, նա ավելի շատ էր գազազում քրիստոնյաների վրա, նա անմիջանում էր, որպեսզի քրիստոնյաների վերջը տա, բայց ես ձեզ ասեմ, նրա վերջը եկավ, եւ քրիստոնյաները տարածեցին ամբողջ աշխարհում, եւ Աստծո խոսքը տարածեց ամբողջ աշխարհում, որտեղ ոչ ոք չի կարող Տիրոջ խոսքի դեմ կանգնել, որտեղ Աստված մեր հետ է, հալելույա, եւ մենք գնալու ենք մինչև վերջ։ Փառք Հիսուսին, հալելույա։ Ես քեզ ասեմ կա մի տեղ, դու կարաս ասես կա մի տեղ, որտեղ Աստված ինչ-որ բան շարժում է, հալելույա։ Աստված ինչ-որ բան շարժում է, իսկ եթե Աստված շարժում է, ապա ամեն բան փոխվում է, հալելույա։ Փառք Աստծո։ Եվ այսօր Աստված շարժում է եկեղեցին, Աստված եկեղեցին շարժում է իր զորությամբ, իր զորությունը եկեղեցու մեջ է, եւ այդ շարժը կա Սուրբ Հոգու, հալելույա։ Եվ այսօր որ նա սիրելիս, որպեսզի դու ասա ես ուզում եմ Տեր Աստված մտնեմ այդ շարժի մեջ, ես ուզում եմ մտնեմ այդ շարժի մեջ, որտեղ այն ինչ որ Աստված շարժում է, դու մտնես, դու կգնես բժշկված, դու կգնես ազատագրված, դու կգնես ազատ ամեն ինչից, հալելույա։ Փառք Հիսուսին, դու կգնես օգնված։ Փառք Աստծո, եւ որ Տերը ցույց է տալիս այս ամեն ինչ սրտի մեջ ես հասկացա մի բան, որ Տերը այսօր եկել է, Տերը մեր հետ է, եւ Տերը շարժում է շատ բաներ, հալելույա։ Եվ շատերը կան այսօր, շատ մարդիկ ունեն կարիք, շատ մարդիկ ունեն կարիք բժշկվելու, շատ մարդիկ ունեն կարիք ազատագրվելու, շատ մարդիկ ունեն կարիք օրհնվելու, հալելույա, որ այսօր լինելու ամենս կքանդված, լինելու է սատանայի բոլոր ծրագրերը կանգնված Հիսուսի անունով քո կյանքում։ Սրանց հետո դուներ հրյաները եւ Հիսուսը վերել է Երուսաղեմ։ Եվ Երուսաղում ոչ արած նրան մոտ մի ավազան կա, որ եբրայերեն Բեսեդա է կոչվում, որը 5 սրա ունի, նրանցում շատ խիստ հիվանդներ կային, բարկած, հույներ, կավեր, չորացածներ, որ ջրի շարժումն էին սպասում։ Հալելույա, փառք Հիսուսին, կար մի տեղ, սիրելիներս կար մի տեղ, որտեղ որ ժողովուրդը սպասումի մեջ է։ Եթե այսօր սպասումի մեջ ես, իմացի այսօր, կա մեկը քո կողքը, որը քեզ ձեռքից բռնել է եւ մտցնել այդ շարժի մեջ։ Հալելույա, եւ դու լինել ես ազատ, դու ես բժշկված, փառք Հիսուսին։ Եվ կա մի տեղ, որտեղ որ ժողովուրդը հավաքված է, իրանց պրոբլեմներով, իրանց հիվանդություններով, իրանց
Եվ սպասում էին ինչ-որ բանի։ Նրանք սպասում էին։ Արդյոք դու ես այսօր այդ սպասումը Տիրոջից։ Այսօր դու սպասում ես Նրան, դու սպասում ես քո հրաշքին, դու սպասում ես քո բժշկությանը, դու սպասում ես քո ազատագրմանը։ Տերը եկել այսօր, հալելույա։ Փառք Հիսուսին։ Կարել չորացածներ, որ ջրի շարժվելուն էին սպասում։ Գիտես կարավազան, որը ժամանակ առ ժամանակ շարժվում էր։ Այսօր Տերը շարժվում է եկեղեցու մեջ ամեն օր։ Ես քեզ ասում եմ ամեն օր Տերը իր եկեղեցու մեջ շարժվում է։ Նա շարժում է եկեղեցին։ Փառք Հիսուսին։ Ու եթե դու սպասում ես այդ շարժին, բարի գալուս եկեղեցի։ Հալելույա։ Բարի գալուս Աստծո։ Եթե դու սպասում ես քո բժշկությանը, եթե դու սպասում ես Տիրոջ շարժին, ապա Տերը այսօր եկել է։ Ես քեզ դա Տիրոջից եմ ասում։ Հալելույա։ Տեսեք սիրելիներս ինչ ափոսում խոսքը, որտեղ նրանք ջրի շարժվելուն էին սպասում, որովհետև Տիրոջ հրեշտակը ժամանակ վար էր գալիս այն ավազանը և ջուրը շարժում, հալելույա։ Ժամանակ առ ժամանակ Տիրոջ հրեշտակը իջնում է և այդ ջրերը շարժվում են։ Եվ այսօր սիրելիս Սուրբ Հոգին եկել է և իր շարժն է բերել։ Եվ այսօր օրն է, հալելույա։ Եթե դու սպասումով ես եկել այսօր, եթե դու այսօր սպասումով նայում ես, ապա այսօր ասա, ես սպասում եմ, ես սպասում եմ Տեր, թե երբ շարժվես իմ կյանքի համար, և Տերը շարժում է յուրաքանչյուրի համար, և Տերը խոսք ունի ամեն մեկիս համար, հալելույա։ Փառք Հիսուսին, փառք Հիսուսին, հալելույա։ Որովհետև Տիրոջ հրեշտակը ժամանակ վար էր գալիս այն ավազանը, երբ ջուրը շարժում, երբ ջրի շարժվելուց հետո, ասա այսօրվա ծառայությունից հետո, նորից ասա սիրելիս, այսօրվա ծառայությունից հետո, իմ կյանքի հրաշքը գալու է, իմ բժշկությունը գալու է, իմ ազատագրումն է գալու, հալելույա, փառք Հիսուսին, և այսօր հիմա, հենց հիմա, ես ես Տիրոջից եմ ասում, Տիրոջ շարժը եկել է, և նա շարժում է քո տունը, նա շարժում է այնտեղ, որտեղ դու կաս, եթե դու սպասումով ես եկել Տիրոջը, եթե դու այսօր սպասումով ես նայում, հալելույա, փառք Հիսուսին, ինչ սպասումներ ունես, դու հավատում ես, որ Աստված այսօր կարող ունի այն, ինչ որ ամենար է քո կյանքում, դու հավատում ես, որ Տերն է ամենակարող Աստվածը, դու հավատում ես, որ երկինքն ու երկիրը Աստված է ստեղծել, դու հավատում ես, որ մեռելներին հարություն տվողը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, որ նա կյանք է, դու հավատում ես, որ նա սատանայի գլուխը չարչափողը, դու հավատում ես, որ անեցքը քանդողը նա է, ոչ թե մենք, որ առանց նրան, ասա առանց քեզ Հիսուս, ես ոչինչ չեմ կարող անել, բայց քո հետ միասին այսօր ես հաղթելու եմ, ասա սիրելիս, Հիսուս, քո հետ միասին այսօր ես հաղթելու եմ, հալելույա, հաղթելու եմ իլանդությունը, հաղթելու եմ մեղքը, հաղթելու եմ իրես խավարին, հաղթելու եմ այն բոլոր սատանայական հարձակումներին, և իմ թշնամիներին իմ առջևից դու ջանքեր կտաս, Հիսուս, որտեղ ես վստահել եմ և հույսս քո վրա է, հալելույա։ Գիտես ցավալին որն է, երբ որ Տերն ասում է վեր կաց, իսկ մարդը նստած մնում է, վեր կաց և քայլիր, իսկ մարդը նստած մնում է, գիտես չկա ձերի բան, երբ որ Տերը խոսք ասի և չկատարվի,
Եվ այսօր քեզանից ակախված, քո հավատքից ակախված, դու վեր կգնաս, կքայլես, թե նորից նույն ձևին նստած կմնաս։ Հալելույա, փառք Հիսուսին։ Ասա ես նույն դիրքում չեմ մնալու։ Ես նույն դիրքում չեմ մնալու, որտեղ Հիսուսն է եկել ինձ մոտ։ Որտեղ ես սպասում ունեմ Տիրոջից։ Ես սպասում ունեմ Տիրոջից։ Հալելույա, փառք Հիսուսին։ Եվ ջրի շարժվելուց հետո նրա մեջ առաջ մտնողը բժշկում է, ինչ հիվանդություն որ ունենա։ Շարժից հետո ջրի մեջ մտնողը բժշկում է։ Գիտես այսօր ծառայությունից հետո մի մտածի երբ պետք է վերջանա ծառայությունը ու դու նորից մտնես քո ուսերի մեջ։ Մի մտածի որ երբ վերջանալու ծառայությունը եւ ես գնամ ինչ-որ բան ունելու։ Այլ մտածի որ այս սուրբ հողու շարժից հետո ես պետք է բժշկվեմ, ես պետք է ազատագրվեմ, հալելույա։ Դե իմ ասվածքնջում եմ կեզ, որ քո ժողովուրդը սպասում ունենա այսօր, այս ժամի մեջ, այս շարժից հետո, որ նրանք կարողանան մտնեն այդ միջավայրը դեր։ Եվ ով առաջինը մտնում էր, նա բժշկում էր ինչ հիվանդություն էր որ ունենա։ Միթե եթե ջրի մեջ մտնողը կարող էր իր հիվանդություններից ազատվել, այսօր մտնելով սուրբ հոգու շարժի մեջ դու չես կարող գտնես քո բժշկությունը։ Եվ այսօր ես քեզ որդորում եմ սիրելիս, այսօր օրնա այդ շարժի Տերը եկել է այս ժամի մեջ շարժելու այս տեղը, շարժելու այն տեղը, որտեղ որ դու իմացած Հիսուսի անունով։ Հալելույա։ Թող ձեր սրտերը չխռովեն։ Գիտես, երբ որ խռովություն է գալիս, դու գիտես ինչ ահավոր բան է այդ խռովությունը։ Եվ մենք տեսել ենք, թե բանակները ոնց են Աստված խռովություն բերում բանակների մեջ։ Մենք տեսնում ենք Եղիսեի օրերում, երբ որ Ասորստանի բանակի մեջ Աստված խռովություն բերեց եւ ամբողջ բանակը ծրվեց։ Չի կարող քրիստոնյան խռովության մեջ ապրի։ Չի կարող քրիստոնյան իր սիրտը թույլ տա որ այդ վիճակի մեջ լինի։ Մենք այսօր ազատ ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսով։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Եվ ես քեզ ուզում եմ ասել, որ Տերը իր սուրբ հրեշտակներին ուղարկել է։ Ուղարկում է եւ ուղարկի միշտ օգնելու մեզ բոլոր մեր ճանապարհներում։ Ես քեզ ասում եմ բոլոր մեր ճանապարհներում։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Եվ 91 Սաղմոսի մեջ ասում է, եւ նա հրամայել է իր հրեշտակներին, որ նրանք պահեն ձեր բոլոր ճանապարհների մեջ։ Եվ նա իր հրեշտակներին ուղարկում է այդ ջրերը խառնելու։ Եվ նա իր հրեշտակներին ուղարկում է իր մարգարեների մոտ։ Նա ուղարկում է իր ծառաների մոտ։ Եվ այսօր Աստված ինչ ես մտածում, նա նույն ձևի չի վարվում, միթե նա դառել է իր սուրբ հրեշտակներին ուղարկել մեզ համար։ Գիտես Հիսուսին ուղարկեց, Հիսուսի մոտ ուղարկեց հրեշտակներին, եւ նրանք սկսեցին ծառայել նրան։ Գեթսեմանում հրեշտակը երկինքից եկավ եւ զորացրեց Տիրոջը։ Եվ այսօր նույն հրեշտակները եկել են այսօր, շարժելու ամեն բան, հալելույա, քո ազատման, քո բժշկության եւ քո օրհնության համար, հալելույա։ Մենք պետք է հավատանք։ Եվ եթե մինչև հիմա, մինչև այսօր, քո կյանքում դեռ ոչինչ չի փոխվել, եթե դու նույն վիճակի մեջ ես, ապա այսօր վեր կաց։ Ես քեզ ասում եմ վեր կաց եւ քայլի Հիսուսի անունով։ Հետի քան
որտեղ Տիրոջ համար Տերն ասեց, ես ինչ եք սարքում, բայց Աստծո Սուրբ Ոգին այսօր մեր մեջ է։ Ինչ տեղ ես տվել դու նրան։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Դու այսօր պետք է ասես ոչ մեղքին, ես մտնելու եմ այդ շարժի մեջ և ասա դուրս եմ գալու։ Հալելույա, փառք Հիսուսին։ Ես մտնելու եմ այդ շարժի մեջ և ամեն տեսակի սխալ բանից ազատագրված դուրս եմ գալու։ Դու ինչ ես մտածում, ամեն օր Տերը գալու է քեզ մի բան ասի։ Եվ տեսի դու ոչինչ չի փոխվում քո կյանքում։ Այսօր քո կյանքի փոխվելու օրն է։ Վեր կա թող քնած, երբ լուսավորվի, որտեղ լույսը եկել է։ Փառք Տիրոջը։ Եվ այնտեղ մի մարդ կար, որ 38 տարի է հիվանդության մեջ։ Գիտես այսօր մենք տեսնում ենք մարդիկ, որոնք նույն իրավիճակի մեջ են։ Երբ գալիս ես տեսնում ես նույն իրավիճակը։ Ու շատ են գալի և տեսնում են այդ հիվանդը նույն ձևի նստած է, նույն ձևի վարվում է և ոչ մեկը իր կողքը չկա։ Եվ չեմ ուզում, որ մեր քրիստոնյաների մեջ, սիրելիս, իրենք քուր և եղբայրների մեջ լինի մարդ, որ նույն իրավիճակի մեջ է։ Այսօր օրն է քո կյանքի փոխվելու։ Ձեր հետ բացածով ասա, այսօր իմ օրն է, իմ ընտանիքի օրն է, ես չեմ կարող նույն ձևին ապրել, ես չեմ կարող նույն ձևին նստել, որտեղ դու տեղ Աստված շարժում ես իմ համար ինչ-որ բան, որի մեջ ես մտնելով կառաջընթաց կունենամ, հալելույա։ Փառք Հիսուսին։ Տիրոջ Ոգին ինձ վրա է հիմա, Տիրոջ Ոգին, կարաս ասես Տիրոջ Ոգին ինձ վրա է հիմա, հալելույա, փառք Հիսուսին, փառք Հիսուսին, դու պատկերացնում եք, Տերը եկեք անգնել էր այդ հիվանդի կողքը, մարդ չկար, և նա չեն ասում, որ այդ հիվանդը, որ 38 տարի հիվանդության մեջ է, նույն կարգավիճակում մնա։ Եվ Տերը այսօր չի ուզում, որ դու նույն կարգավիճակի մեջ մնաս։ Նա եկել կանգնել է ու գիտի ամեն բան։ Կարաս ասես, Տերը գիտի ամեն բան։ Քանի տարի է դու նույն իրավիճակի մեջ ես։ Ես հավատում որ կան շատ մարդիկ, որոնք նույն իրավիճակի մեջ են։ Ու Հիսուս այսօր եկել է։ Ես իրավունք ունեմ Տիրոջ անունից խոսալ։ Եվ այդ իրավունքը տրված է երկնքից ինձ ասելու քեզ Աստծո խոսքը։ Տերը եկել է կանգնել է քո կողքը, և նա խոսք ունի իմ ասելու քեզ։ Հալելույա։ Հալելույա, փառք Հիսուսին։ Եվ այնտեղ մի մարդ կար, որ 38 տարի էր հիվանդության մեջ, երբ որ Հիսուսը նրան պառկած տեսավ և գիտեց, թե արդեն շատ ժամանակից է, նրան ասեց. Հալելույա, շատ ժամանակ։ Ինչքան ժամանակ է, որ դու նույն իրավիճակի մեջ ես։ Ինչքան ժամանակ է, որ դու մեղքի մեջ ես։ Ինչքան ժամանակ է, որ դու աննասավորության մեջ ես, հիվանդության մեջ ես, հակառակության մեջ ես։ Հիսուսը գիտած։ Հիսուսը գիտի։ Եվ նա այսօր եկել է քո մոտ։ Բացացած ձեռքերդ և ասա, շնորհակալ եմ Հիսուս, որ դու այսօր եկել ես իմ մոտ։ Եվ ես քեզ Աստծուց եմ ասում, այսօր Տերը եկել է, որտեղ ես զգում եմ նրա սուրբ ներկայությունը։ Նա եկել է և գիտի ամեն բան։ Հալելույա։ Ինչ եք մտածում,
հիվանդությունը մարդուն պարկացրել էր։ Նրա հիվանդությունը այդ մարդուն պարկեցրել էր եւ Հիսուսը տեսավ նրան պարկած երկար ժամանակ։ Գիտեք, Աստված չի ուզում, որ մեղքը հիվանդությունը մեզ պարկեցնի։ Հիշում եք, երբ որ ինքը խոսում էր Կայինի հետ Աստված, նա ասեց մեղքը դռան առաջ պարկացա եւ քեզ ապահավում։ Ինչ ես մտածում, նույն այդ հիվանդությունը, նույն այն մեղքը չի փափագում քեզ, փափագում է քեզ եւ շատերին լավ է պարկացրել է։ Բայց Աստված ասեց դու իշխիր նրա վրա դեպ կացի եւ նա կփախչի, որովհետեւ Հիսուսը նույնը երեք այսօր եւ հավիտյան եւ նա հիմա եկել է քո մոտ, հալելույա, եւ նա գիտի քո պարկած վիճակը, քո քնած վիճակը։ Հալելույա, փառք Հիսուսին, ձեր հետ բացասրավ ասա, շնորհակալ եմ Հիսուս, որ եկել ես ինձ արթնացնելու, ինձ բժշկելու, ազատագրելու։ Հալելույա, ես ուզում եմ ազատագրել Հիսուսին, ուզում եմ դեր։ Եթե քո սիրտն է ցավում դուր Հիսուսին, նա է կոտրած սիրտ բժշկող։ Եթե դու վիրավորված ես, եթե դու վնասված ես, Հիսուսը եկել է։ Ես քեզ ասում եմ, նա եկել է եւ քո կողքը կանգնած հացապանիս։ Հալելույա, հալելույա Հիսուս։ Կամենում ես առողջ լինել։ Կամենում ես առողջ լինել։ Եթե կա մարդ հիմա, ով մեզ դիտում է, եւ ինքը կամենում է առողջ լինել, թող ձեր բացասն։ Հալելույա։ Ես կամենում եմ Հիսուսին։ Ես կամենում եմ առողջ լինել։ Ես կամենում եմ ազատ լինել։ Ես կամենում եմ մեղքից ազատ լինել։ Ես կամենում եմ գցեմ ամեն բան։ Ես կամենում եմ այլևս չծխեմ։ Ես կամենում եմ այլևս չխմեմ։ Ես կամենում եմ։ Կամենում ես։ Ասա Հիսուսը հարց ունի ինձ տալու։ Նա հարց է տալիս քեզ։ Կամենում ես առողջ լինել։ Ես քեզ ասում եմ, դու նույն իրավիճակի մեջ չես մնալու։ Եթե դու նորից նույն ձևի նստած մնաս, քո կյանքում ոչինչ չի փոխվելու։ Տերը այսօր քեզ ուզում է կանգնեցնի։ Տերը ուզում է քեզ բարձրացնի։ Տերը ուզում է քեզ ազատագրի։ Տերը ուզում է քեզ բժշկի։ Տերը ուզում է քո մեղքերը ջնջի։ Հիսուսի անունով։ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Փառքը եւ պատիվը քեզ Տեր ջան։ Փառքը եւ պատիվը քեզ։ Հալելույա։ Կամենում ես առողջ լինել։ Գիտես հարցական նշան։ Հարց։ Եվ Տերը շատ հարցեր ունի քեզ տալու։ Դու մտածում ես, որ դու չունես պատասխան։ Շատ ժամանակ մենք ենք Տիրոջ հարցեր տալիս։ Հարցական նշանով։ Բայց չէ որ Տերն է հարց ունի քեզ տալու։ Եվ պատասխանը քեզանից է սպասում։ Ասա ես պատասխան ունեմ տալու ասում, որտեղ նա ինձ հարց է տալիս։ Կամենում ես առողջ լինել։ Հալելույա։ Հիվանդը պատասխանեց նրան. Տեր, լսում եք սիրելիս, չասեց դու ով ես, չասեց ոչ այն մի անգամից Տեր ընդունեց Հիսուսին։ Տեր, մարդ չունեմ, որ երբ որ ջուրը շարժվում է,
ինձ ամանազանի մեջ գցին։ Եվ իջե որ ես գալիս եմ ուրիշ ինձանից առաջ իջնում եմ մեջը։ Մարդ չունեմ։ Գիտեք սիրելիներս, կարող է այսօր կողքը ընդհանրապես ոչ ոք չկա։ Կարևոր է որ Հիսուսը լինի քո կողքին։ Դու այստեղ ես, ասա Հիսուսը եկել է այսօր իմ կյանքի մեջ փոփոխություն բերել։ Հալելույա։ Մարդ չունեմ, դե, ինչ անեմ, գիտես շատերը ոչ իման, մենակ եմ, էլ արդեն ուժ չկա, հիվանդ եմ, ընկած եմ, ոչ մի բան եկ չկա։ Հիսուսն ասում է, կամենում ես, առողջ լինես։ Դե մարդ չկա, մեկը չկա, որ երբ որ ջրերը շարժում են, այդ շարժը երբ որ լինում է, հալելույա, ինչ որ մեկը ինձ գցի դրա մեջ, միջև ես գալիս եմ ուրիշն է մտնում։ Դեր շարժել է այսօր շարժում է։ Եվ շատ մարդիկ կան եկեղեցում։ Եվ դուք տեսնում եք այն աղոթները, որ ամեն օր բարձրանում են։ Կան շատ մարդիկ, որոնք ուզում են քեզ, սիրելիս քեզ, մտցնել այդ ջրերի մեջ, որ այստեղ շարժվում է, մտցնել Սուրբ Հոգու շարժի մեջ, որպեսզի դու քո բժշկությունը ընդունես։ Եվ Հիսուսն ասեց, հալելույա, այդ ջրերը շարժող հրեշտակին ես եմ ուղարկում։ Ես եմ այդ ջրերը շարժող հրեշտակին ուղարկողը։ Եվ քո մոտ եկել է հրեշտակին ուղարկողը։ Փառք Հիսուսին։ Որտեղ երկուսը երեքը կհավաքվեն իմ անունով, ես այդտեղ եմ նրանց մեջ և նա եկել այսօր մեր մեջ։ Դե մեկը չկա, երբ որ այդ հրեշտակի տալիս է ջրերը շարժում է, ինձ մեջ գցի։ Ես եմ այդ ջրերը շարժող հրեշտակին հրաման տվողը։ Հալելույա։ Հիշում եք Հիսուսը խոսք ասեց, ով որ իմ անունը դառնի մարդկանց առաջ, ես էլ նրա անունը կդառնամ իմ հոր և նրա սուրբ հրեշտակների առաջ։ Եվ այդ հրեշտակները այսօր եկել են։ Եվ հրեշտակները ուղարկողն է այսօր այստեղ։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Հիսուսը նրան ասեց, վեր կաց։ Լսում ես սիրելիս, ասա Հիսուսն ասում է, որտեղ ինքը չի նայում իմ իրողությանը, ինքը չի նայում իմ իրավիճակին, այն նա ասում է, վեր կաց։ Քո սովորական իրավիճակից, քո համար սովորական դարած իրավիճակից վեր կաց։ Քիչ է այն հավատը, որ դու մինչև հիմա հավատացել ես։ Վեր կաց։ Ժամանակը եկել է։ Վեր կաց, որտեղ քո ժամանակը եկել է։ Եթե դու հավատում ես, որ այսօր քո ժամանակը եկել է, բարձրացած ձեռքերը և ասա Հայր, շնորհակալ եմ, որ իմ ժամանակը այսօր եկել է։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Մայն չտավ և մայն եկ։ Մայն չտավ և մայն եկ։ Մայն չտավ և մայն եկ։ Հերիքա պարկես։ Հերիքա որ հիվանդությունը քեզ նեղի։ Քո մոտ եկել է բժշկող Աստվածը։ Քո մոտ եկել է հրաշքներ գործող Աստվածը։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ես մտնում եմ փառաբանություն փոքր։ Ասա այսօր իմ մոտ եկել է բժշկող, ազատագրող, հրաշքներ գործող Աստվածը։ Եվ նա ինձ ասում է, ձեռքեր բարձրացրա և ասա, նա ինձ ասում է, վեր կաց։ Եվ այսօր ես վեր եմ կենալու։ Ես նույն իրավիճակի մեջ չեմ մնալու։ Եթե այսօր դու ֆինանսական պրոբլեմներ
Ani diye diye. Çünkü super smart. Hallelujah. Delega. Desde que nós também sucederá, e nós pecados, mais de petra. Humanari, asabes tu. Amen, este asabes. Amen, Ioannis este asabes. Tu będziesz płacić. Jestem dobrzyszkę, a spłaca suma jestem dobrzyszkę. Hallelujah. Yemak iskun vokatsa, asai iskun, asai tima, yesarofce, vekat. Jednego dostawcę sima na MSNS, vekat koperic. Hallelujah. Super spirits, hallelujah. Jedna iskun vokatsa. Iskui Jamanakika Jamanaka Isorako Aisoko Bishkuta Jamanakna Aisoko Asatagirma Jamanakna Aisoko Vekina Jamanakna. Hallelujah. Hallelujah. Non będziesz płacać Jezusiano, nosa bez Jezusiano. Hallelujah. Hallelujah, Jesus. Hallelujah. Hallelujah. Det är nice där. Jag vet att det är svårt. Jag vet att det är svårt. Jag vet att det är svårt.
Hallelujah. Իսկույն, չգնաս իրենից, չգնաս նստած, չգնաս իրես այդ հոգսերի մեջ, երկած, այսօր քո ազատության օրն է, այսօր քո բժշկության օրն է, այսօր քո ազատ ես Հիսուսի մեջ, հալելույա, իսկույն, և այդ հիվանդ է իսկույն, վաղը չես իրենից, գիշատետո չէ, իսկույն, վարգանական, ես ազատ եմ, հալելույա, որտեղ ես ամեն բան կարող եմ, Փառք Հիսուսին, հալելույա, գիտեք ես, երբ որ աղոթում եք մի հետաքրքիր բան Տերը իմ սրտիս մեջ դրեց, զուր տեղը իմ անունը չտաս, զուր տեղը իմ անունը չտաս, և մենք չեք կարող զուր տեղը ասում ընտանք, որտեղ ասում է անունը թանկ անունը, նա վերանում է անունից, բայց մեզ պաղտիվ վիճակված այսօր նրա անունով քանդելու սատանայի բոլոր ծրագրերը և այն անունը Հիսուս Քրիստոսը և մենք նրա զավակներն ենք, սիրում ենք ես, վերեք ու անունը հայր եկեք, ես խնդրում եմ, եթե դու այսօր քո կյանքի մեջ կզգաս այդ փոփոխությունը գրիր մեզ, վկայի դրա մասին, որտեղ քո վկայությունները շատ կարևոր են Աստծո համար, որտեղ քո վկայություններով սատանայի գործերը կքանդվեն, վերակողանունը և իրես Եսայի 24 առաջ խոսում ասում է ցնծա ով ամուր որ չէի ծնում բացարձակ աղաքելով ցնծա և աղաքի ով եկում չքաշող որտեղ երեսին ծնված որդիք շատ են արաբի որկանցիցը ասում է Տերը լայնացրու քո վրանի տեղը լայնացրու քո վրանի տեղը հալելույա մի մնայր նեղ գիտես այդ նեղ իրավիճակի մեջ լայնացրու քո սիրտը լայնացրու քո վրանը եթե դու մտածում ես որ դեր պտուղ չունես եթե դու պտղաբեկյալ չունես այսօր օրնա մի մնայր նեղ նեղու լայնացրա հալելույա լայնացրու քո վրանի տեղը և թող քո բնակարանի բարակումները տարածեն մի խնային երկարացու չվանները և ցիցերը պտացրու հավատքը լայնացրու քո հորիզոնը մի մնա այդ տեղի ավիճակի մեջ բարձրացրա հավատքը որտեղ դու պիտի աճ ու ձախ տարածվես սիրելիս լսիր Տերն ասում է որովհետև դու
Եվ գործերում դեպի շարունակե ազգերի Եվ ամենակացած քաղաքները շինացնելու են Քո պատճառով Եվ որ դու վերես կենում քո տեղից Լայնացնում ես քո վրանները Լայնացա քո սիրտը ամրացա հավատքդ Եվ բոլորը կտեսնեն, հալելույա Բոլորը կտեսնեն Քո որդիները կշարակեն Բայց ժամանակի դու ամոր ես Ժամանակում դու ոչինչ չունեիր Բայց եկել է ժամանակը այսօրը հալելույա Որ քո զավակները որտեղ դու պտղաբեր կյանք կունենաս Կգնեն օր կվացվածքերի մեջ Հալելույա Եվ գործերում դպիտի ժանուկի ազգերին Եվ ամենակացած քաղաքները շենացնելու են Մի վախենա, որտեղ պիտի չամաչես Պիտի չամաչես Որտեղ ով կա, ով հավատում է Հիսուս Քրիստոսին և ամաչի Ես երբեք չեմ ամաչելու Արեք բարձր ասեք իրար Ես երբեք չեմ ամաչելու Որտեղ ունեմ Տեր Հիսուս Քրիստոս Երբեք դու չես ամաչելու Հալելույա Ես երբեք չեմ ամաչելու Որտեղ այն ինչ որ Տեր այսօր խոստանում է նա անում է անմիջապես Ընդունիր Տիրոջը Վերեկում անունը ամենից Վերեկում անունը Հիսուս Հալելույա Մի վախենար որտեղ պիտի չամոչես Եվ մի պատկարիր որտեղ պիտի չնախատվես Որտեղ քո մանկության ամոթը պիտի մոռանաս Ասա այսօրվա իմ իրավիճակը ես մոռանալու եմ Բացացած է Տեր և ասա այսօրվա իմ իրավիճակը ես մոռանալու եմ Որտեղ Տեր ինձ հետ է Հալելույա Եվ քո որբևանության նախատինքը այլևս պիտի չհիշես Որտեղ քո այրը քո ստեղծողն է զորեց Եհովայի անունը Եվ փրկիչ է Իսրայելի սուրբն է Նա կոչվում է բոլոր երկրի Աստված Որտեղ Տերը քեզ մի երեսի ձգված և հոգով վշտացած կնոջ պես կանչեց Եվ մի երիտասարդ կնոջ պես որ մերժված է ասում է քո Աստվածը Ինչպես այն մարդն է մերժված որ ոչ ոք չուներ իր կողքը որ առաջինը գեցրե և Տերը եկավ ասում այն մերժվածի պես ես եմ եկել քո կողքը Եթե դու մերժված ես ես եկել եմ քո կողքը քեզ ես կանչել եմ վեր կաց Հալելույա վեր կաց Մի փոքր վարկան քեզ թողեցի, բայց մեծ ողորմություններով քեզ պիտի ժողովեմ։ Բարկությունս տաքանալով մի վարկան ծածկեցի երեսս քեզանից, բայց հավիտենական ողորմությունով քեզ պիտի ողորմեմ, ասում է քո փրկիչը Եհովան։
Հալելույա։ Ասա Աստված, այսօր ինձ փրկում է, ինձ ազատագրում եւ բժշկում է եւ ազգերի մեջ իր անունը բարձրացնում է։ Փառք Հիսուսին, փառք Հիսուսին։ Սիրելիներս այսօր օրն է։ Եվ այս ուղերձը որ Տերը դրել է իմ սրտի մեջ, ես ուզում եմ, որ կյանքի մեջ ոչ թե ժամանակի ընթացքում, այլ հենց հիմա վեկած եւ ընդունի քո բժշկությունը, ընդունի քո ազատագրումը եւ քո օրհնությունը մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Հայր Աստված, մենք գալիս քո առաջ քո սուրբ որդի Հիսուսի անունով ու խնդրում ենք Տեր ամեն լքվածների համար, ամեն մենակ մնացածների համար, օրհնի մեր երկիրը Տեր, օրհնի հարստանը Տեր, օրհնի քո ժողովրդին Տեր իմ Աստված, բայ մեզ Տեր, բայ քո անվան փառքի համար, որպեսզի մենք արթուն լինենք Տեր, եւ ամեն ժամանակ փառավորենք քո անունը, հալելույա, ամեն։ Երրորդ նված սիրելիս, եւ մենք հիմա թարաբանենք Տիրոջը, մտորիր դրա մասին, որ նույն